որ դատավորն է կալանքի տարել Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի որդուն։ Ամլուր լրատվականին հայտնի դարձավ, որ 2 ամիս կալանք Արգամ Աբրահամյանին տվել է Երևան քաղաքի դատանի դատավոր Ջոն Հայրապետյանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի որդին Արգամ Աբրահամյանը 2 ամսով կալանավորվեց, հայտնել էր Քննչական կոմիտեն։ Օգոստոսի 8-ին կոմիտեն հայտնել էր, որ սպանություն պատվիրելու մեղադրանքով ձերբակալվել է Արգամ Աբրահամյանը։ Ըստ Քննչական կոմիտեի, դեռևս 2023 թվականի ապրիլի 30-ին Երևան քաղաքի Մյասնիկյան պողոտայի շենքերից մեկի մուտքի մոտ կատարված սպանությունը պատվիրվել է Արտաշատ համայնքի նախկին ղեկավար, Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արգամ Աբրահամյանը։ Իրավաբաններն այս դեպքին խիստ անձնական մանրամասներով էին ներկայացել։ Հաղորդագրությանը հաջորդել էր Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հայտարարությունը, որով անընդունելի էր համարվել քրեական վարույթի վերաբերյալ հանրային հաղորդակցության շրջանակում անձի անձնական և ընտանեկան կյանքին վերաբերող տվյալների անհարկի հրապարակումը։ Դատելով նախաքննական մարմնի պաշտոնական հաղորդագրությունից, Հովիկ Աբրահամյանի որդին պատվիրել է վերոնշյալ անձի սպանությունը՝ պայմանավորված անձնական դրդապատճառներով։ Գործով նախաքննությունը Քննչական կոմիտեում շարունակվում է։